Կրմի մեջ ամենաուշքուհարվածը հակառակորդին հասցվում է Բրունսկով, այլ ոչ թե բացապով։ Բանակի գեներալ և ստրատեգ Հանս Կուդերյանի այս արտահայտությունը շատ լավ է բնորոշում գերմանական ռազմական մեքենայի ամենազոր ստորաբաժանումներից մեկի՝ հրատանկային ուժերի հիմնական մարտավարությունը։ Ամենևին էլ պատահական չէ, որ հանրային բլիցկրիգի մարտավարության հիմքում և առաջին գծում հենց հրատանկային ստորաբաժանումներն էին։ Նրանց էր հատկացված ամենակարևոր և վճռորոշ դերը կայցակնային ռազմական գործողություններում։ Արագահարվածներ հասցնելով հակառակորդի պաշտպանության թևերում, տանկերը մեքենայացված ստորաբաժանումների հետ միասին առանց կանգ առնելու կատարում էին խորշորջանցում, կտրելով և շրջափակման մեջ վերցնելով թշնամու պաշտպանվող ստորաբաժանումները, ինչը հակառակորդին թույլ չէր տալիս արագ պաշտպանություն կազմակերպել։ Այս կերպ մանևրող պատերազմ վարելու միջոցով առաջխացում ապահովելով պատերազմի այս կամ այն ճակատում։ Տանկերը ընդհանրապես ստեղծվել են խորը խրամատավորված ինժեներական արգելափակոսներով հագեցած պաշտպանական բնակեցերը չեղքելու համար, որը ոչ մի կերպ չէր հաջողվում։ Առաջնահերթ տանկերը ինքնուրույն չէին կարող դառնալ, իրենք տիպո համագործակցված աշխատային, ներդաշնակված լինեին այլ զորատեսակների հետ, մասնավորապես հետևակի, հրետանու և այլ։ Եվ այդ հիմքով նաև կառուցվեց բլիցկրիգ տեսությունը, կայացակնային պատերազմի տեսությունը գերմանական, որը ըստ էության մինչև համաշխարհային պատերազմի կեսերը ժամացույցի պես աշխատել է։ Արդեն այդ ժամանակ ամբողջ աշխարհում տանկային ստորաբաժանումներում առկա էր հստակ բաժանում, և ըստ դրա յուրաքանչյուր զրահմեքենա ուներ իր խնդիրն ու առաջադրանքը։ Այդպես օրինակ ծանր տանկային միավորները գտնվում էին հարձակման աղեղի առաջնագծում, և հենց նրանք էին կազմում հարվածող բրոնզկի կորիզը։ Դեռ մինչև երկրորդ համաշխարհային պատերազմը հստակ դասակարգում կար արդեն ծանր միջին և թեթև տանկերի։ Հետագայում երկրորդ համաշխարհային պատերազմից հետո այդ բաժանումը այդպես էլ մնում էր ըստ էության մինչև 60-ականները, երբ ծանր տանկերը մերժվեցին, և ըստ էության թեթև տանկերն էլ մերժվեցին, հայտնվեց ընդհանրապես հիմնական տանկ հասկացությունը, որը որ ըստ էության միջին տանկերն էին։ Երկրորդ աշխարհամարտում զրահտանկային ուժերը մեծ առաջընթաց ապրեցին, մշակվեցին ստորաբաժանումների կիրառման նոր մարտավարությունները և արդիականացվեցին ու ստեղծվեցին նոր մեքենաներ, սակայն որոշ ժամանակ անց ամբողջ աշխարհը կանեց զրահտանկային ուժերի զարգացման նոր խնդրի առջև։ Հակատանկային միջոցների զարգացման հետ զուգահեռ նվազում էր տանկային ստորաբաժանումների կյանքի միջին տևողությունը արդերազմական գործողությունների ընթացքում։ Երկաթե ամրությունից, որը անխոչնդոտ ճեղքում էր հակառակորդի պաշտպանական բնակեցերը, տանկերը վերածվեցին կարճատև և կասկածելի առաջխաղացում ապահովող միջոցի, քանի որ հակառակորդի հակատանկային սպառազինության լավ հագեցվածության դեպքում մի քանի կրակոցից ավելի չէին էլ հասցնում կատարել։ Կամաց-կամաց այդ միջին տանկերը ևս սկսեցին քաշ հավաքել, հասկանալի պատճառներով, որովհետև խոսման միջոցները կատարելագործում էին բավականին ինտենսիվ ու արագ, և պետք էր գտնել զրահի մի այնպիսի համամասնություն, որը կապահովի։ Այդ համամասնությունը ըստ էության բերեց քաշի ավելացման, այսօր արդեն առաջատար տանկերի մոտ, միջին տանկերի մոտ քաշ հասնում է գրեթե 70 տոննայի, ինչի մասին երկրորդ համաշխարհային ժամանակ չէին կարող երազել նույնիսկ ծանր տանկերը։ Նոր զրահավորմամբ զրահտանկային ստորաբաժանումները կանեցին առավել հերթական խնդրի առջև։ Մեքենայի քաշի ավելացումը հանգեցրեց նրան, որ մարտական այս միավորը կորցրեց իր կարևորագույն առավելություններից մեկը՝ մանրադրականությունը և արագ գործելու հնարավորությունը։ Կռազմի գործում ցանկացած պատերազմասերնդից հաջորդ պատերազմասերնդի անցնելու առաջին նախապայման առաջությունն է եղել ամեն ինչում։ Որոշումների կայացման արագություն, ռեալիզացիայի արագություն, գործողությունների արագություն, ամեն ինչի արագությունը փոխվել է։ Մի բան ակնհայտ է, եթե 5-րդ, 6-րդ սերնդի պատերազմները, որ այսօր աշխարհում առաջընթացներով արում են, մենք չենք հասկանում, որ այդ պատերազմները այլևս 2-3 անգամ ավելի արագ են տեղ ունենում, մենք դատապարտված ենք պարտության։ Այս ամենին զուգահեռ առավել ակնառու էր դարձել զրահտանկային միջոցների կիրառման անարդյունավետությունը քաղաքային և լեռնային մարտերի պայմաններում։ Աֆղանական և չեչենական առաջին կոմպանիաները առավել քնապոծեցին այս տեսակետը, անհրաժեշտություններ առաջացել նոր միջոցի ստեղծման։ Տանկը միևնույնն է մնում է մեկ նշանուղիով մեքենա։ Ժամանակակից մարտում մեկ նշանուղին դա կարելի ասել դատապարտում է, որովհետև դու չես հասցնում մեկ նշանուղով աշխատես մեկի վրա, մի քանիսը միանգամից քո վրա են աշխատում։ Հետևաբար պետք է մշակել այնպիսի համակարգեր, որ միաժամանակ 3-4 և ավել նշանուղիների վրա աշխատի, իսկ այդպիսի բան թույլ է տալիս ավտոմատված կառավարման համակարգերը և բազմամոդուլ սպառազինությունը։ Նոր միջոցների շարժունակությունը ապահովում է արագ գործողությունների վարման և մարտական նախաձեռնության ձեռքբերման երաշխիքներ։ Ծրա այդ միասին նոր ստորաբաժանումները առավել լավ են ընդգրկում ընդհանուր մարտի և մյուս բանակային ստորաբաժանումների հետ համագործակցության կոնցեպցիայի մեջ։ Գիտնականները այս առումով այնպես շատ համարձակ չեն անցնում տանկից միանգամից այս լուծումներին, դեռ իրենք կոչում են ավելի շատ օգնող միջոցներ տանկերին, տանկային ստորաբաժանումներում իրենք զուգահեռ կարող են հայտնվել մարտի դաշտում։ Շատ դարկիր մշակումներ են ուրում են ռուսական BMPT նախագիծը, կամ ինչպես ասում են Terminator, այսօր արդեն երկրորդ
մոդիֆիկացիան կանա այդ տեխնիկայի։ Ավելին, այս համակարգերի մշակումը եւ ստեղծումը հեշտացնում է այն հանգամանքը, որ որպես հիմք վերցում է արդեն կիրառվող մարտական մեքենաների տարբեր տարեր։ Եթե մեկ մեքենայի վրա տեղադրվի, ասենք, երկու ավտոմատ հրանոթ, երկու առանձին մոդուլ հակատանկային հրթիռներ, երկու առանձին նռնականետ, երկուսից 4 առանձին գնդացիր, հետեւաբար թույլ կտա այդ ամեն ինչը տարբեր թիրախների վրա օգտագործել միաժամանակ։ Իսկ եթե հաշվի առնենք, որ նման մեքենաները նաև կարող են լինել ավելի թեթև, ավելի շարժունակ, հետևաբար իրենք ավելի պրակտիկ առավելություն են ստանում։ Նման հնարավորության դրական կողմերից մեկն այն է, որ ցանր ռազմարդյունաբերություն չունեցող պետությունները նույնպես կարող են աշխատել նման մեքենաների ստեղծման ուղղությամբ։ Ավելին, այս հարցում Հայաստանը նույնպես բացառություն չէ։ Ես կարծում եմ, այս պահին իհարկե չէ, այս պահին բարդ է, որովհետև հատկապես դրագի ռեկավարման համակարգերը, նշանակային համակարգերը բավականին բարդ երևույթ են, գիշերային, ցերեկային, բազմալիք կառավարման համակարգեր, համակարգեր, որոնք բալիստիկ հաշվարկներ են կատարում տարբեր տեսակի զինատեսակների միջոցների համար, իրենք հեշտ չեն ստեղծել։ Բայց կարծում եմ առաջիկայում շատ բարդ չի լինելու դրանց վերանորոգությունը կամ սեփական նմուշների մշակումը։ Այսօր էլ զրահատանկային ստորաբաժանումների գերխնդիրը գրեթե չի փոխվել։ Այն է հակառակորդի պաշտպանական բնակեցերի ճեղքումը, սակայն փոխվել է մոտեցումը եւ առաքելությունը, կատարման եղանակները։ Նախկինում կիրառվող կոպիտ ուժն այժմ օրորի իր տեղը զիջում է մանևրելու կարողությանը եւ մոդուլայնությանը, արագ ադապտացում, ունիվերսալություն եւ իհարկե ամբողջ ռազմադաշտի ունեցալ կառավարում։ Ահա մեր օրյա ռազմական գործի գլխավոր բաղադրիչները, եւ ինչպես ասում էր նույն ինքը Գուդերյանը, նոր սպառազինությունը պահանջում է նոր մարտավարություն, նա ցեկ կարողությամբ։